մի խոսեցինք հարակից իրավունքների մասին, կապված էկոլոգիական հարցերի, մի տարօրինակ բան կարող եմ հիմա ասել, որ ինչ տենդենցիա եմ ընդունում, վստահ չէ, որ շատերը հետևում են Հայաստանում ընթացող հանքարդյունաբերության զարգացման ռազմավարության մշակման գործընթացին, եւ այնտեղ շատ տարօրինակ բան եմ ֆիքսված, որ առաջարկվում է, որ պետությունը ընդերքի նկատմամբ սեփականից հետո ընդերքի ընդերկության իրավունք տրամադրելու հետ միասին զուգահեռաբար ընդերկօգտագործողին, իսկ մասնավոր ընկերությանը տրամադրի նաև դրա վրա գտնվող հողի սեփականության իրավունք, ու պատրաստ սեփականության հողի նկատմամբ իրավունքներ։ Այսինքն այդ հողը կարող լինի համայնքային սեփականություն, կարող լինի մասնավոր սեփականություն, բայց առաջարկում է, որ պետությունը ընդերկօգտագործման իրավունքի տրամադրման հետ միասին զուգահեռաբար միաժամանակ տրամադրի նաև դրա վրա գտնվող հողի օգտագործման իրավունքը, կլինի սեփականության կամ տիրապետման օգտագործման խոսքով այլ իրավունքի կարգով։ Սա գուցե էկոլոգիական իրավունքների հետ ուղիղ կապված չի եւ չգիտեմ ինչպես կարելի է այլ ավելի ամրապնդել անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքը, բայց այն փաստը, որ այսօր ընդանում է այսպիսի մի process, եվ այդ նախագիծը արդեն երրորդ քննարկումն է անցել, պետական մարմինները առանձնապես որևէ մեկնաբանություն չեն ներկայացրել սրայդ կապված, չեմ կարողանում հասկանալ, այսինքն ինչ process է ընդանում, ինչ տենդենց է ընդանում։ Գուցե, չգիտեմ, միգուցե այս համատեքստում քննարկենք կամ հասկանանք ինչպես կարելի է համաձայնական կարգով ավելի ամրագրել քաղաքացիների կամ ընդհանրապես հողի նկատմամբ անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքը։ Ոնց կարող պետությունը զուգահեռաբար ընդերքի օգտագործման հետ միասին տրամադրի այլ անձանց պատկանող հողի նկատմամբ իրավունքներ ընդերք օգտագործողին, եթե չկարողանա տրամադրել, ինչ process պետք է ընթանա։ Օրինակ, չգիտեմ, առաջարկում է երկու մեխանիզմ, մեկ այդ հանրային գերակշռ կոչված այդ մանիպուլյացիան, երկրորդ ինչ որ նոր բան են դոկտրինալ փորձում առաջ մղել, որ եթե ներկօգտագործողը եւ քաղաքացին մասնավորը չեն կարողանում հասնել համաձայնության, ապա դատարանի պարտադիր ուժ ունեցող վճռով պետք է այդ հողը տրամադրվի ներկօգտագործողին օգտագործման կամ սեփականության իրավունքով։ Այսինքն այստեղ համաձայնագիր իրավական կարգավորման հարց չկա։